Ժողովուրդ, բոլորս մայթի են կողմը։ Համայնքի ղեկավարն ասում է, դուրս եկեք, դուրս եկեք։ Դուրս են գալիս, մի րոպե, ներողություն։ 2 րոպե ժամանակ։ Հիմա դուրս են գալիս, ներողություն։ Մեր պայմանավորվածություն եղավ 5 րոպե, մենք ես թողեցի, չէ՞։ Всё, դուրս են գալիս, ժողովուրդ, բոլորս են Դուրս ենք գալի ճանապարհից դուրս։ Ճանապարհը բացում ենք, երթևեկությունը որ չխոչընդոտեն։ Բացում ենք ճանապարհը, դուրս են գալիս, ժողովուրդ։ Արեք, անցեք, ճանապարհը, ժողովուրդ, բացում ենք։ Ցեմ համացանցով ասեմ ինքով։ Էս ա մեր ոստիկանական համակարգը։ Ոստիկանական համակարգ կա։ Իրանց զորքերի հրամանատարը նախկին չասեմ։ Քիչ առաջ էլ քաղաքացիական երկու մեքենա ուղիղ ժողովրդի վրա էին քշում։ Ասում։ Ուղիղ մարդկանց վրա։ Համայնքապետն է Պրոշյանի, խնդրեմ։ Արեք, ժողովուրդ։ Տրանսպորտի նախարարի պահանջի Ժողովուրդ, մի քիչ էլ ներս։ Համոզման պրոցես է գնում համայնքապետի եւ բնակիչների միջեւ։ Խնդրեմ, մտեք այնտեղ։ Ժողովուրդ, անցեք, մի հատ գիծը մի գծով բացվի։ Դե գծից այն կողմ կանգնենք։ Դուք կեսից Մեզ չենք բացում ճանապարհը։ Ինքը մեզ սովորացրել է այս ձևով հարց լուծել, մենք էլ լուծում ենք։ Ո՞վ է սովորացրել, ներողություն։ Պարոն վարչապետը, այս ձև վարչապետ ենք ընտրել մենք, հիմա ինչի՞ ասում, ինչի՞ Արձագանքը ուզում ենք, որ ճանապարհը փակվել, լսել եք։ Հազիվ դուրս ենք եկել, սովորացրել։ Մի արեք։ Ինչի համար։ Հիմա այս հարցը երկու ամիսից ավել է բարձրացված է։ Ինչ է արվել համայնքի կողմից, ինչ է արվել։ Հեսա կասեմ, հեսա կասեմ։ Ասեմ համայնքի կողմից ինչ է Մեկ ամեն ինչ ձև Ուղղակի տարածքային կառավարման նախարարության քննարկման։ Մեր ձայնը հասանելի է եղել մեր կառավարությանը։ Այսինքն հարցը լուծում չէ։ Բայց պատասխան չկա, հա, այդ Ապրելյան ջան, մենք ուրիշ չունենք։ Բացի այս է։ Ձեր ցավը տանեմ, արեցինք։ Ստորագրահավաք անենք։ Ժողովուրդ, արեցինք էս։ Հա, արեցինք։ Նա ինչքան լրատվություն աշխատի։ Ձայնը հասանելի է, հա։ Չէ, դե կուլտուրական ձևով, Ապրելյան ջան, ասում է այս կուլտուրական ձևով։ Իհարկե սա ճիշտ չի։ Բայց Մեր պահանջը քաղաքական չի, մեր պահանջը համերը ժողովուրդն է։ Բայց պարոն Գաբրելյան, ժողովուրդը վատ բան չի անում։ Ինչի իջացին ավտոբուսից։ Ժողովուրդը ասում է, չէ՞ որ մեր վարչապետն էլ է այս ճանապարհով ընտրվել, ինչ եք մեզ խանգարում մեր իրավունքների համար պայքարել այս ճանապարհով։ Ես ասում եմ սա Մի քաղաքականացրեք։ Մենք 25 համարն ենք ուզում։ Էսի հարցի լուծում չէ, բա ո՞րն է էս հարցի լուծումը։ Էսի հարցի Մեզ պետք է որ ձայնը լսեն։ Մեզ պետք է, որ մեր ավտոբուսը չհանեն։ Ձայնը առանց լսել էլ չհանեն։ Մեր ձայնը չի էլ լսվում, լսել չկա էդի։ Նպատակը որ ավտոբուսը չհանեն։ Մենք ուզում ենք, որ Մենք չենք Մենք չենք Զանգելով Ասես հավատան եմ։ Հիմա որ ճանապարհը Մտնում ավտոյի մեջի հիվանդը, որ պետք է հասնի հիվանդանոց։ Ստեղ կանգնել, ճանապարհը դու երթևեկությունը բաց լինի, հաստատապես բոլոր անցնողները կտենան, որ ինչ-որ մի բան կա, որ հավաքել։ Մարդիկ էլ կգան։ Չեն գա։ Չեն գա։ Չեն գա։ Վերջում լավ ասիր երևի։ Մենք էլ մեր չունենք, որ մեր Դուք ասեցիք, չէ, որ աշտարակներ ա փոխվել, տենդեր ա շարել։ Հարց եմ տալիս, դուք տեղյակ եք, ձեր տրանսպորտներ ա փոխվել, ասում ա չէ։ Դե մենք ճանապարհ կփակենք, որ աշտարակցին էլ տեղյակ լինի, գյումրեցին էլ տեղյակ լինի, ու մյուսներն են։ Եթե մենք հիմա ճանապարհ ենք բացում, ոչ մեկն էլ տեղյակ չի։ Ջիգափերյան ջան, դուք չթողեցիք, որ մենք մեր ձևով մեր ձայնը Է լավ, ժողովուրդ, ես արա ձեր թշնամին։ Չէ, չթողեցիք, որ մենք Բոլոր գիտեք, որ ես ձեզանից մեկն եմ։ Բոլոր գիտեք։ Որ մենք մեր հարցը Ես էլ ձեր հետ կանգնած եմ։ Մենք մեր հարցը Ես չեմ թողում, հավատալ։ Ես այդ ամենը հորդորում եմ, ասում ես բան սխալ անում։ Երկու տրանսպորտ բռնի, ով կուզի, թող ուղղությունը փոխի, ով էլ չէ, թող այդ 25-ը մնա։ Բայց թող չհանեք Ժողովուրդ, խնդրում եմ, անտակից ասեմ ձեզ ասեմ։ Օրյա աշխատել ենք։ Ամեն օր սերս Կոմիտաս եմ հասնում։ Քանի հատ տրանսպորտ փոխել, դրան հասնել ֆիզիկայի բաժին ճիշտ, Ժողովուրդ, ես ասում սա ճիշտ, հա։ Տես բան ասի։ Աս, ձեն չի ասում։ Չէ, դե դուք եք ասում, հասել հավաքել։ Վահե ջան, ոչ, համայնքապետը ՔՊ-ից չէ, նոր ասեցին։ Ավելի վատ վիճակ ա, Գաբրիելյան ջան, ավելի վատ ա, իսկապես եմ ասում։ Ոչ մի հատ լավ բան, ամեն մեկ իր ստանի, ամեն մեկ իր տենդերի, ժողովրդի մասին ով պիտի մտածի։ Լավ հասկացանք, ես ասել չի կարելի։ 25-ը չհանվի, ինչ ուզում են անեն, տենդեր են շահել, ինչ են շահել, դա իրաց օգտի համար ա։ Մշտական խոսում են, որ ժողովրդի համար են այս ամեն ինչ անում։ Ժողովուրդը դեմ ա, դե թող ցույց տան, որ հանուն ժողովրդի։ Եվ ոչ ոչ մեկ չի մտնել, եթե մտնում է, ուրեմն Մեզ մեր 25-ն ա ձեռք տալու, թող մեր օգտի համար Թող երկու տրանսպորտ մտնի, երեխեք ջան, երկու տրանսպորտ թող մտնի։ Երկու տրանսպորտ, բայց 25-ը եթե շարժի, մենք չենք Գյուղ չի, համայնք ա, գյուղացիները իրանք Որ սալյակով հիվանդ։